Այսօր մայիսի 9-ն է եւ հորոսկոպն այսպիսին է։ Խոյեր։ Օրը կբերի նոր հնարավորություններ աշխատանքի ու անձնական հարաբերությունների ոլորտում, հավատացէք ձեր ուժերին։ Ցուլեր։ Ֆինանսական որոշումներ կայացնելիս մի շտապեք, խորհրդատվություն ստանալը կօգնի խուսափել սխալներից։ Երկվորյակներ։ Շփումը ձեզ համար կլինի առանցքային, լավ նորություններ հնարավոր են ընկերներից կամ գործընկերներից։ Խեցգետիններ։ Խնամեք ձեր առողջությունը, փոքր հանգիստը կարող է վերականգնել ձեր էներգիան, հոգ տարեք ձեր մասին։ Առյուծներ։ Լավ օր է համարձակ որոշումների ու նախաձեռնությունների համար, մի վախեցեք ուշադրության կենտրոնում լինելուց։ Կույսեր։ Բանավեճերից խուսափեք, լռությունը երբեմն ամենախոհեմ քայլն է։ Կշեռքներ։ Ռոմանտիկ լարվածությունը կարող է առաջանալ, լսեք սիրելի մարդու տեսակետը, մի վիճեք։ Կարիճներ։ Կարող եք ստանալ այն պատասխանները, որոնց երկար ժամանակ է ինչ սպասում եք, լսեք ձեր ինտուիցիային։ Աղեղնավորներ։ Զգույշ եղեք խոստումներ տալուց, այսօր ամեն բառ կարող է ազդեցություն ունենալ։ Այծեղջյուրներ։ Կենտրոնացեք ընթացիկ նախագծերի վրա, ձեր հետևողականությունը կհանգեցնի հաջողության։ Ջրհոսներ։ Ստեղծագործական ալիքը կբերի նոր գաղափարներ, գրի առեք ամեն ինչ, նույնիսկ ձեր փոքր մտքերը։ Ձկներ։ Հույզերը կարող են խանգարել դատողությանը, փորձեք մնալ հավասարակշիռ։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, մնացեք Օրագիր Նյուզի հետ։